Սուր շնչառական վարակները վերջին շաբաթներին կրկին ուշադրության կենտրոնում են։ Առողջապահության նախարարությունն արձանագրել է, որ Հայաստանում այդ վիրուսներն ակտիվ փուլում են, իսկ բժշկական կենտրոններում հիվանդների հոսքը զգալիորեն ավելացել է թե մանուկների, թե մեծահասակների շրջանում։ Դեկտեմբերի 4-ի դրությամբ Հայաստանի բժշկական կազմակերպություններում հոսպիտալացվել է 717 պացիենտ, ինչը նախորդ դեկտեմբերի համեմատ գտնվում է գրեթե միևնույն մակարդակի վրա, հայտնել է նախարարությունը։ Հոսպիտալացված դեպքերի 91%-ը կազմում են 0-ից 18 տարեկանները։ Մասնագետները խորհուրդ են տալիս մինչև հոկտեմբեր պատվաստվել գրիպի դեմ ու ժամանակին դիմել բժշկի։ Armenia Today-ը հարցում է անցկացրել մայրաքաղաքում՝ պարզելու, թե մարդիկ արդյոք պատվաստվել են, ինչ վերաբերմունք նրանք ունեն այսօր պատվաստումների հանդեպ և եթե չեն պատվաստվել, ապա որն է պատճառը։ Չէ։ Ինչու՞։ Ես էլ չեմ հիվանդացել դրա համար։ Պետք է առողջ լինեք պատվաստվելուց։ Հա։ Մի անպայման պատվաստվենք։ Ցանկալի է, ասում են։ Կերտամ կպատրաստեմ, եթե ցանկալի է։ Բայց մի անգամ սենց առողջ էի, գնացի պատվաստվա, հիվանդացա։ Ասում է, այդ հիվանդությունից ինչ որ բաներ են սրսկում մեջդ, որ դիմանաս այդ բանին։ Դրա համար ասում եմ, որ առողջ եմ, էլ ինչի՞ երթամ սրսկում նորից մեջ։ Եթե հոգը չի տալու։ Ոնց որ երթամ հիվանդցնեն, էլի, որ հետո որ հիվանդնամ, դիմանամ, էլի, դրա համար չեմ ուզում երթալ։ Ես միշտ պատվաստվում էի, բայց այս տարի չէ։ Ինչու՞։ Երեխայի ժամանակի սղության պատճառով։ Իսկ նախորդ տարիների որ պատվաստվել եք, Շատ, շատ գոհ եմ։ Չեմ ցանկանում տարբեր պատվաստող միջոցների մեջ ներարկեմ, այսինքն չեմ էլ հիվանդանում, ճիշտն ասած, որ նման միջոցների դիմեմ։ Թու թու թու։ Չէ։ Ինչու՞։ Որովհետև ես շուտ բանից պատվաստված եմ եղել արդեն։ Երկրորդ անգամ պետք է։ Ամեն տարի նոր պատվաստանյութեր են։ Ամեն տարի։ Գրիպի դեմ են պատվաստվում։ Շնորհակալություն։ Ես էլ առողջ եմ։ Ես չեմ պատվաստվել։ Ինչու՞։ Այդպես ցանկացա։ Պետք չէր պատվաստել, որովհետև այդ պատվաստումները լրիվ կեղծ են։ Առաջին բժիշկը ես եմ, որ ես որ չվարակեմ ուրիշին, ուրիշի չեմ վարակում։ Չեք վստահում պատվաստանյութերի։ Չէ, ոչ մի բան չեմ վստահում։ Ես հիմիկվա ոչ, բայց դրանից առաջ պատվաստվել եմ։ Օգնում են պատվաստանյութերը։ Երևի։ Էլ չեմ հիվանդացել։ Իսկ այս Բայց ես ճնշում ունեմ, ես դրա համար երկրորդ անգամ չեմ ուզում պատրաստվել, որովհետև բժշկուհինից տենց ա էլի ասել։ Չէ, չենք պատվաստել։ Ինչու՞։ Ժամանակ չունենք։ Չեմ վստահում, ավելի շատ խորացնում են պատվաստումները, քան թե օգուտ են տալիս։ Չէ։ Ինչու՞։ Կարիք չկա։ Չեմ վստահում պատվաստումներին։ Չեմ վստահում պատվաստումներին հիմա։ Ինչ է լինում պատվաստումից հետո։ Չեմ կարող ասել, շատ տարբեր մարդկանց մոտ տարբեր ձևերով է արտահայտվում, հիմնականում այդ կողմնակի էֆեկտները շատ վատ ազդեցություն են ունենում։ Ավելի այլ հիվանդություններ են ձեռք բերում, ակտիվանում, գլուխ բարձրացնում։ Երեխաներին էլ չեք պատվաստում։ Իմ երեխան պատվաստված է, ես չեմ։ Ոչ։ Ոչ։ Нет, Почему? Я не знал об этом. Ոչ էլ։ Պատրաստվել պատվաստվել։ Ահա, այո։ Ոչ։ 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 Ինչու՞։ Ժամանակ չէ։